Ջոտտո դի Պոնտոնե համարվում է եվրոպական արվեստի պատմության ամենակարևոր նկարիչներից մեկը։ Նա ապրել է մոտավորապես 1267 թվականից 1337 թվականներին Իտալիայում։ Ջոտտոն եղել է նկարիչ և ճարտարապետ, ով մեծ փոփոխություն բերեց միջնադարյան արվեստում։ Մինչ նրա ժամանակը նկարները ավելի շատ հարթ էին և ոչ իրական, իսկ Ջոտտոն սկսեց մարդկանց և տարածությունները նկարել ավելի բնական և կենդանի ձևով։ Նա հայտնի էր համարվում Վերածննդի արվեստի նախակարապետներից մեկը։ Իր նկարներում առաջիններից էր, որ ցույց տվեց մարդկանց զգացմունքները։ Նա օգտագործում էր լույս և ստվեր՝ պատկերները իրական դարձնելու համար։ Հետաքրքիր փաստեր նրա մասին։ Ասում են, որ նրա ուսուցիչը եղել է հայտնի նկարիչ Չիմաբուեն, բայց Ջոտտոն ավելի արագ գերազանցում է ուսուցչին։